Բարև ձեզ։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային կապերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանին։ Բարև ձեզ, Տիկին Թովմասյան։ Բարև ձեզ։ Տիկին Թովմասյան, դուք այսօր մասնակցել եք Հայաստանի ժողովրդավարության ֆորումին, որտեղ միակ ընդդիմադիր պատգամավորն եք, սակայն անցած տարի չեք մասնակցել նույն ֆորումին, ինչպես պատահեց, որ այս տարի մասնակցեցիք։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, ուզում եմ տեղեկացնել, որ այո, անցած տարի չեմ մասնակցել, շատ պարզ պատճառաբանությամբ, որ անցած տարի երբ ինձ հրավիրել էին, ուղղակի հրավիրել էին որպես մասնակից, իսկ այս անգամ ես հնարավորություն ունեի պանելային քննարկման մասնակցելու և ներկայացնելու այլընտրանքային տեսակետ Հայաստանի ժողովրդավարության մասին, դրա համար ես որոշեցի այս տարի մասնակցել և իմ խոսքը ասել, այլ ոչ թե լինել օլիմպիական մասնակից, որ ուղղակի գնամ և մասնակցեմ ժողովրդավարության ֆորումին, ընդամենը սա էր պատճառը։ Որպես Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահ, ինչպես եք մտածում, Հայաստանը ժողովրդավար պետություն է, թե ոչ։ Գիտեք, ժողովրդավարությունը շարունակական գործընթաց է։ Դա այնպես չի, որ մի քննություն հանձնես ու ասես, որ այսօրվանից ժամը 12:00-ից սկսած մենք ժողովրդավարական երկիր ենք, այդպիսի ճշմարտություն գոյություն չունի։ Ժողովրդավարությունը անընդհատ փայփայվող և անընդհատ շարունակ ապացուցվող գործընթաց է, և Հայաստանի իշխանությունները, և Հայաստանի հասարակությունը, և ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը հավաքական իմաստով անընդհատ պիտի ապացուցի, որ ինքը ժողովրդավար երկիր է։ Եվ այս անգամ ես այնտեղ ներկայացրեցի բնականաբար մի շարք սպառնալիքներ, որոնք Հայաստանի ժողովրդավարությանը սպառնում են, և պետք է ասեմ, որ այն բոլոր պատկերացումները, թե Հայաստանը իսկապես ժողովրդավար երկիր է, ես տալիս եմ մեկ վերնագրով, որ Հայաստանում առկա է հայկական ժողովրդավարություն։ Ձեր պլանային քննարկման ժամանակ նշեցիք, որ Հայաստանի ժողովրդավարությանը սպառնում են մի շարք ներքին սպառնալիքներ կան, մինչդեռ Նիկոլ Փաշինյան դրանից առաջ նույն սրահում հայտարարել էր, որ Հայաստանի ժողովրդավարության ներքին սպառնալիքներ չկան, դրանք միայն արտաքին են, այս մասով ինչ կարող եք ասել։ Ես ուզում եմ ասել, որ ամենևին համաձայն չեմ Նիկոլ Փաշինյանի այդ դիրքորոշման հետ, բնականաբար, որ Հայաստանը ներքին սպառնալիքներ չունի ժողովրդավարության, ոչ, հենց Հայաստանի իշխանությունները, հենց Նիկոլ Փաշինյանը և իր թիմակիցները Հայաստանի ժողովրդավարության սպառնալիքներից են, որովհետև նրանք իրականացնում են այնպիսի քայլեր, այնպիսի գործողություններ, որոնք ուղղակի հակասում են ժողովրդավարության նորմերին։ Եվ ես նաև բացատրեցի, թե ինչպես կարող է, օրինակ, ժողովրդավար երկրում մարդու իրավունքների պաշտպանի ընտրությունը մեր հանձնաժողովում անցնել այդպիսի պատմական խայտառակության պայմաններում, երբ ընդդիմադիր թեկնածուին իշխանական խմբակցության քարտուղարը սպառնաց կտրել ականջներն ու լեզուն, ես դրանից հետո ուղարկեցի գրություն համապատասխան գլխավոր դատախազին, սակայն մինչ այս պահը որևէ առաջընթաց, որևէ քայլ չի իրականացվել, ընդհակառակը դատախազը մերժեց իմ դիմումը, ասելով, որ հանցակազմ չկա, այսինքն սպառնալիքը, որ հնչեցվել է, սպառնալիք էր ակնհայտ բոլորի համար, դա հնչեցվեց ուղիղ եթերում, բայց դե հայաստանյան իրավապահների համար դա չի համարվում սպառնալիք։ Տիկին Թովմասյան, ԱԺՄ-ում վերջին շրջանում ծծկրտուկները շատացել են, և եթե մնացած երկրներում պատգամավորներն են միմյանց քաշքշում ազգային ժողովում, ապա Հայաստանում ներս են մտնում թիկնապահները և դուրս հանում ընդդիմադիր պատգամավորներին, սա ինչպես կբնութագրեք, սա ժողովրդավարություն է, թե ոչ։ Սա հենց հայկական ժողովրդավարությունն է, ինչի մասին ես ասում էի, որովհետև հայկական ժողովրդավարությունը որևէ այլ երկրի ժողովրդավարության նման չէ, և ուզում եմ ասել, որ ծծկրտուկները, այո, այս խորհրդարանին բնորոշ են ավելի, քան նախորդ խորհրդարաններին, որտև իհարկե նախորդ խորհրդարաններում էլ գրեթե բոլոր գումարման պարլամենտներում Հայաստանի եղել են ծծկրտուկներ, բայց 2021 թվականի ընտրությունների արդյունքում, այսինքն հետ պատերազմական ընտրությունների արդյունքում ձևավորված խորհրդարանում, դրանք էլ ավելի շատ են, էլ ավելի ակնառու են և էլ ավելի ագրեսիվ են, և այն անհանդուրժողականության մթնոլորտը, որը առկա է, իսկապես վտանգավոր չափերի է հասնում, բայց շատ ճիշտ դիտարկում արեցիք, որ խորհրդարանում այլ երկրների, եթե նմանատիպ իրավիճակ է լինում, պատգամավորներն են միմյանց քաշքշում, ծեծում, չգիտեմ, անհաշտություն ունենում, բայց Հայաստանում շատ պարսավելի է, երբ որ պատգամավորին ազգային ժողովի դահլիճում ինչ-որ ուժային կառույցի ներկայացուցիչ քաշքշում է։ Կանոնադրության մեջ հստակ գրված է, որ պատգամավորը անձեռնմխելի է և կարող է անվտանգության աշխատակիցը քայլեր ձեռնարկել այն դեպքում, երբ որ որևէ վտանգ է սպառնում, և այդ վտանգը պետք է չեզոքացվի
բոլոր հնարավոր եղանակներով, բացի падգամավորին ձերքով դիպչելուց։ Եթե падգամավորը իրականացնում է կոնկրետ հանցագործություն, դա ուրիշ բան է, եթե դու հանցանքի պահին դու նրան կանխում ես, որպեսզի հանցագործությունը կանխես։ Բայց տվյալ դեպքում, երբ որ կհիշեք, ես ամբիոնի մոտից ակցիա իրականացրեցի եւ ասացի, որ չեմ հեռանում, հետո դրանից առաջ իմ ընկեր, իմ գործընկեր Գեղամ Մանուկյանը ուղղակի ելույթեր ունեն Մազգային ժողովի ամբիոնից եւ թիկնապահները անցանկալի ելույթի համար նրան դուրս հրավիրեցին եւ շատ կոպիտ ձեւով դուրս հրավիրեցին։ Հետո ես այդ նիստին չեմ մասնակցել, բայց տեսել եմ կադրերը իմ մյուս գործընկեր Արթուր Սարգսյանին, որը էլի թիկնապահները դուրս հրավիրեցին։ Այսինքն անընդհատ մենք գործ ունենք հետևյալ իրողության հետ. Ինչը ցանկալի չէ իշխանության համար, որ ելույթը ցանկալի չէ կամ որ գործելաոճը ցանկալի չէ, նրանք անմիջապես հրավիրում են թիկնապահներին եւ հրահանգում ընդդիմությանը դուրս հանել։ Մինչդեռ ուղակի անկարելի է, որովհետեւ падգամավորին ազգային ժողովի դահլիճում որևէ մեկը իրավունք չունի մատով դիպչել։ Շատ լավ, նաև կուզենամ առադառնանք Սոնա Մնացականյանի մահվան հանգամանքներին, ըստ ձեզ այլ ժողովրդավարական երկրում հնարավոր է վարչապետին սպասարկող մեքենան վրայարդի ենթարկի անձին, ընդ որում հղի կնոջ եւ սպանելով նրան անգամ չկանգնի տեսնի ինչ է կատարվել եւ դրանից հետո անգամ այսպես ասած չդատապարտվի նրան սպանողը, սա ինչ է, ինչպես կբնութագրեք այս ամենը։ Ես ուզում եմ ասել, որ եթե այլ երկրում լիներ, ես մեծ հավանականությամբ կարող եմ ասել, որ հաստատ այդ երկրի վարչապետը հրաժարական կտար, որովհետև հղի կնոջը վրայրդի ենթարկել, սպանել ու արաքսլանալ, այսինքն ինչ անվտանգության սպառնալիք կար այդ պահին, որ դուք չկանգնեցիք, չոքնեցիք հղի կնոջը, թեկուզ նա հղի չլիներ, մարդ էր, որին դուք ուղղակի մեքենայի տակ գցեցիք, պատկերավոր ասեմ։ Ես կարծում եմ, որ սա հենց ուղիղ հայկական ժողովրդավարության դրսևորում է, որովհետև ես հիշում եմ վերջի ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ բնության մեջ չկա այդպիսի պատճառ, որ հանկարծ ես մտածեմ, որ այդ քննությունը պիտի, չգիտեմ, խոչընդոտվի կամ այդ քննությունը պիտի օրինական ընթացք չստանա։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը, ինչպես միշտ, այս դեպքում էլ առնվազն անկեղծ չէ։ Այսօր մենք նաև տեղեկացրել ենք, որ այս գործով վերաքննիչ դատավորի որոշումից հետո նաև գործը նորից բացվել է եւ գործ է հարուցվել։ Ըստ ձեզ ինչպես կշարունակվի գործի ընթացքը։ Այ հենց ձեր ասած տեղեկությունը ուղիղ վկայությունների մասացի, որ Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ խափեց, այսինքն ասում է չկա բնության մեջ պատճառ, որ կարող է քննության օրինականությանը խոչընդոտել, բայց մենք նաև տեղեկատվում ենք, որ վերաքննիչ դատարանը որոշում է կայացրել, որ քննությունը օրինական ընթացք չի ունեցել, բայց դեպքում բնության որ պատճառն էր, որ այդպես է եղել, այսինքն Նիկոլ Փաշինյանը էլի մանիպուլացրեց հասարակությանը եւ էլի ասաց մի բան, որը ուղղակի իրականությանը չի համապատասխան։ Իսկ իրականում ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, այլ իրեն ուղեկցող այդ անձնակազմից որևէ մեկը մինչ այս պահը չի պատժվել։ Շատ լավ, ինչ է ի վերջո պակասում Հայաստանին իշխանությունների նշած ժողովրդավարական երկիրը լինելու համար։ Ես կարծում եմ Հայաստանում ընդհանրապես բոլոր իշխանություններին ժամանակ պակասում է քաղաքական կամքը։ Եթե ունենան քաղաքական կամք, ժողովրդավարություն կլինի։ Եթե չունենան քաղաքական կամք, բնականաբար այն չի կարող լինել։ Եվ տվյալ դեպքում, ինչքան էլ որ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ այսօր մասնակցում էր ֆորումին եւ ասում էր, որ մենք եթե այստեղ ենք կառավարության ներկայացուցիչներով, դա նշանակում է, որ մեզ համար առաջնահերթություն է եւ մենք ունենք կամք լինելու ժողովրդավար երկիր։ Ես կարծում եմ, որ խոսքով չեն լինում ժողովրդավար։ Եթե դուք ժողովրդավար երկիր եք, ժողովրդավար երկրում չպիտի ընտրության արդյունքները հաշվի չնստեն։ Իսկ արդյունքները այն են, որ Վանաձորի քաղաքապետի ընտրություններում, հանրապետության ավական ընտրություններում ամենաշատ ձայներ ստացած կուսակցության ներկայացուցիչ ղեկավարը, որը գլխավորում էր ցուցակը, Մամիկոն Ասլանյանը, ստացավ շատ ձայներ եւ նա պիտի ընտրվեր Վանաձորի քաղաքապետ ավական ձայներով, բայց նրան կալանավորեցին։ Ընդ որում կալանավորեցին 2-3 տարի առաջ տրված հաղորդման հիման վրա։ Այսինքն ինչ է սա, եթե ոչ քաղաքական հետապնդում։ Ինչ է սա, եթե ոչ քաղաքացու ազատ կամ արտահայտման ուղակի խոչընդոտ։ Սա նշանակում է, որ եթե ինչքան էլ ասեն, որ մենք ընտրությունները օրինական ենք անցկացնում, ընտրական ժողովրդավարությունը Հայաստանում անշարժելի է, ոչ, Հայաստանում քաղաքացու կամքը շարունակվում է հաշվի չառնվել եւ շարունակում են Հայաստանում այնպիսի
իրավիճակ այնպեսի մտնելով ձևավորել, որ ընտրությունը էական չէ։ Ես կարող եմ ձեզ տարբեր օրինակներ բերել, թե տեղական ինքնակառավարման մարմնի ընտրությունների ժամանակ քանի հոգու ստիպեցին, որ պատգամավորական ներողություն ավականու մանդատից հրաժարվի, որպեսզի իրեն ազատ արձակեն կամ իր նկատմամբ հարուցված քրեական գործը, այսպես ասեմ, մոռանան։ Սա նշանակում է, որ ճնշումները շարունակվում են եւ ընտրական ազատության մասին խոսք լինել չի կարող։ Եվ նաեւ որպես ամփոփում ուզում եմ ասել, որ ժողովրդավարության եւ ազատ ընտրությունների մասին խոսող Նիկոլ Փաշինյանը հենց իր կուսակցության ներսում իր կուսակցության վարչության ընտրությունները կեղծեցին։ Ինչի մասին է խոսքը։ Հայաստանում ժողովրդավարություն ունենալու համար պետք է քաղաքական կամք, որը բացակայում է իրականում։ Միայն խոսքերով չէ, որ պիտի ժողովրդավարություն լինի։ Շնորհակալ եմ Տիկին Թովմասյան, բովանդակալից ռիցեր։ Շնորհակալ եմ ես էլ։